Սիրելի ավադագիցներ, սիրելի այորդիներ, ողջունենք ձեզ մեր փրկին Տեր Հիսուս Քրիստոսի պատվական անունով։ Ողջունենք բոլոր անոնք, որոնք յետևին մեզի համացանցի միջոցով եւ կամ ICFN.TV-ի միջոցով։ Ուրվորեք Աստված օրհնե ձեզ առողջ բահե, հավատքով բահե, անփորձանք, անվտանգ եւ ամեն օր որ աչքերիդ կփանակ փառք տվեք Աստծո։ Եվ գիշեր կքնանաք աղոթքով քնացեք, դերը հավատացիմ է։ Ներբաշտամունքները կշարունակվին ամեն գիրագի 900 անգլերեն լեզվով բաշտամունք, ժամը 11 հայերեն լեզվով բաշտամունք։ Բավական ծանոթություններ ունենք, ընտանեկան երեգոն, որ ծրագրած էինք մարտ ամսվան մեջ, ադիգա հետացկեցինք ավելի ուրիշ թվականիմը, Եկող ուրբաթօր մարտ 6 ժամը 10:30 երեք համայնքներու եկեղեցիներու դիկիններ կհամախմբվին Մոնտեբելոյի հայրաքելական եկեղեցվո մեջ ունենալու աղոթքի օր ուրբաթ ժամը 10:30 12 Բոլոր անոնք որոնք կրնան ներգալալ Մոնտեբելո լավ գլա միասին դերը փարավորվի եւ մեծարվի։ Եվ ասկե անգախ ունենք անշուշտ մարտ ամսվա վերջի գիրագին զարգազարդի գիրագին է, իսկ որ մե ետքը ավակ շաբաթ, ավակ 5 շաբթի ունենք հաղորդության բաշտամունք եւ ունենք նաեւ սիրո ընթրիկ, իսկ գիրագի հարության դոնի արավոտուն Վրդուգո парքի մեջ ունենք արևածագի բաշտամունք ժամը 7-ին ինք 6:30 կնայինք ժամը 7-ին ունենք որովհետև ժամը 7-ին էլեկտրականությունը парքին մեջ գդրվի եւ գունենանք իսկ ժամը 11-ին հարության դոնի բաշտամունքը միասին է այսինքն անգլերեն լեզվով բաշտամունք ունենք երկուքը միասին ժամը 11-ին Եվ ապրիլ ամսվան մեջ գիշենք նաև ցեղասպանություն եւ ապրիլ 19-ին գունենանք արյան դվճություն blood drive եկեղեցու սրահեններս առավոտ ժամը 9-ին Մենք անջված ենք օգնելու ինգածին դգարին հիվանդին հիշելով որ մեր նախահայրերը որոնք ազատվեցան Չարթեն ուրիշներ օգնեցին եւ մենք անջված ենք օգնելու փառք տալու Աստծո որ դեր շնորհ կնե մեզի որ ապրենք եւ օգնենք Մայիսի սկիզբը ունենք ընտանեկան համակումար կամփարևի մեջ մայիս 1-2-3 թվականը նկատի արեք որ մեր յետքը նաեւ մայրերորվա նախաճաշը գա հայրերորվա նախաճաշ իսկ Քիչ ավելի ուշ գունենանք մեր եկեղեցու դարեկան ճաշկելույթը հոկտեմբեր 3-ին շաբաթօր։ Ասկսենք պարզապես թվականներ նկատի առած, ձեր ծրագիրները մշակեցեք, աղոթեցեք եկեղեցու համար, ներկա եղեք, կաչալերեցեք, թող դերը ինք փարավորվի եւ մեծարվի։ Սելներ ամեն տարի մարտ ամսվան մեջ Հավետարանական եկեղեցին աշխարհի ամեն կողմ կանցաթարնա Հավետարանական եկեղեցի ավետարանչական թևին որ 1918-ին լույս տեսավ որ գոչվի Ամերիկայի հավետարանչական ընկերակցություն Այսօր հավետարանչական ընկերակցության գիրագին է մեր եկեղեցու մեջ Աստծո խոսքին պատկամը մեզի պիտի փոխանցե դոկտոր Նազարեթ Դարակչյան, որ վերջի 10 տարիներուն EMA-ի նախագահն էր նվիրական ծառայություն, դոկտոր Դարակչյանը շատ լուր կաշխատի, շատ մեղմ ձևով կաշխատի, բայց աստեցիկ ձևով կծառայե։ Շնորհակալ ենք իր ծառայության համար, անին հետ միասին, դիկնոջ հետ միասին եւ Աստծո փառք կտանք իրենց հավատքի կյանքին եւ ծառայության։
Պաշտամունքը երբ կվերջացնենք, օրդության աղոթքեն ետքը պիտի խնդրեմ նստած մնաք, որպեսզի ներկայացվի ավետարանչականի ծառայությունները։ Աստուծո սրբազան խոսքեն կգարտացվի Հովաննու ավետարան 14-րդ գլուխ 8-ն 15-րդ համարներ։ Հետևենք Աստուծո խոսքին ուշադրությամբ եւ հավատքով։ Դեր Հիսուս գահանտիբի Փիլիպոսի աշակերտներուն եւ Փիլիպոս կսե Հիսուսի դեր հայրը մեզի ցուցուր ու հերիք է մեզի։ Հիսուսը սավանոր այսքան ժամանակ ես ձեզի հետ եմ եւ զիս չջանցար։ Փիլիպոս անոր զիս տեսավ հայրը տեսավ եւ տուն ինչպես կսես թե հայրը մեզի ցուցուր։ Չես հավատար թե ես հորը մեջն եմ ու հայրը իմ մեջս է։ Այն խոսքերը, որոնք ես ձեզի կխոսիմ, ոչ թե ինքնիր մեզ կխոսիմ, հաբա հայրը, որի մեջս բնակած է, անիկա կգործե այս գործերը։ Հավատացեք ինձի, թե ես հորը մեջն եմ ու հայրը իմ մեջս է։ Ապա թե ոչ, կոնե գործերուն համար ինձի հավատացեք։ Ճշմարիտ գսեմ ձեզի, թե անոր ինձի կհավատա այն գործերը, որոնք ես կգործեմ, ինքալ պիտի գործե, եւ անոնցմե ավելի մեծ գործեր պիտի գործե։ Վասնզի ես հորս կով գերտամ։ Իմ անունովս ինչ որ խնդրեք պիտի կատարեմ զանիկա, որպեսզի հայրը որդիովը փառավորվի։ Եթե իմ անունովս բան մը խնդրեք, զանիկա պիտի կատարեմ։ Եթե զիս կսիրեք, իմ բադվիրանքներս բահեցեք։ Թողդեր օրհներ խոսքին ընթերցումը մեզ մերական չուրին, հոգևոր կյանքին շինության եւ աճման համար։ Ամեն։ Ուրախություն է այսօր դոկտոր Նազոն եւ Անին տեսնել մեր մեջ, Աստծո խոսքին պատկամը մեզի պիտի փոխանցե դոկտոր Նազարեթ Տարակչյան։ Դոկտոր Արիթցեր։ Շատ շնորհակալ եմ վերաբացվելու Մգրտիչյան, աս Արեթին համար, որ ինձ դվիք, որ ցեզի հետ բաժնեցիմ դիրոջ պատկամը եւ միասին դերը ճաշտենք այս առավոտ։ Իսկ ճաշտամունքեն եկնալ պիտի խոսիմ քիչ մը ավետարանչական ինտերակցիան կորձունեություններուն մասին, որ ամբողջ աշխարհի մեջ 24 երկրներու մեջ կծառայե։ Պատկամիս նույնը այսօր գործել հավատքով։ Ամեն գործի սկիզբը գա հավատք։ Որևէ անձ գործի մեջ չի ցերնարգեր, եթե հավատք չունենա թե այդ գործը պիտի հաջողվի։ Ճարտարապետ մի երբ շենք մը գշինե, պետք է հավատա թե այդ հիմերը, որ գզեդեղ է, պիտի հաստատ բայ այն շենքը, որ ինքը գծրակրե շինել։ Օտաչուն, երբ օտագայանի սալահադագին վրա գարակացնե իր օտանավը, կհավատա թե այս օտանավը պիտի օդ բարձրանա եւ սավառնի, մինչեւ որ հասնի իր նպատակագետին։ Բժիշկը, որ գործողությունը պիտի նայ կամ թարմանումը պիտի սկսի հիվանդիմը, պետք է հավատա թե իր աշխատանքը վերջո պիտի բարելավե այդ հիվանդին վիճակը։ Ավետարանիչն ալ իր գործը կսկսի հավատքով, ան կհավատա թե իր կյանքով, խոսքով եւ գործքով ան պիտի կարենա ավետարանին բարի լուրը տարածել եւ շատերու փրկության պատճառը լալ։ Ավետարանիչ երբ կսեմ անպատճառ չեմ խոսիր ասկե 2000 տարի առաջ ապրած մեկուն մասին,
Ալ բոլոր անոնք, որոնք դարբեր ցևերով կաշխատին զաստված եւ անոր փրկության ծրագիրը մարդոց ծանոթացնելու, ինչպես օրինակ ծեր եկեղեցու հովիվը եւ կամ Գերակնորիայի դպրոցի ուսուցիչները։ Ուրեմն երբ Հիսուս կսե, ինչպես կարտած պատվելին, ան որ ինձի կհավատա, այն կործերը, որոնք ես կկործեմ, ինքալ պիտի կործե, եւ անոնց մե ավելի մեծ կործեր, ան կխոսի, Հիսուս կխոսի փրկության կործին մասին, որ իր աշխարհ կալուն միակ նպատակն էր։ Այն կործը, որ ինք վստահեցավ իր աշակերտներուն, եւ անոնք իրենց հաջորդներուն, մինչեւ որ հասավ մեզի այսօր եւ կշարունակվի այս եկեղեցի մեջ, ինչպես նաեւ տարբեր եկեղեցիներու եւ կազմակերպություններու մեջ։ Ավետարանիչին կորձը սակայն քիչ մը դարբեր է այն աշխարհիկ եւ սովորական կորձերեն, որ հիշեցի քիչ մը առաջ։ Ավետարանիչը երբ փրկություն կկարոզե, կխոսի այն հեղաշրջումին մասին, որ անձը կունենա իր կյանքին մեջ, երբ աստվածային սերը կներկործե իր հոգին մեջ եւ կցոլա ու կփայլի իր բոլոր գործերուն մեջ, խոսքերուն մեջ եւ մարդկային հարաբերություններուն մեջ։ Բայց կա ավելին, փրկության բդուղներեն մեկը եւ ամենամեծակույնը հավիտենական կյանքի խոստումն է, որ Աստված մեզի տվավ Հիսուս Քրիստոսի կյանքին քնով։ Ուրեմն երբ օտաչուն կամ ջարդարաբեդը եւ կամ բժիշկը իր կորձը հավատքով կսկսի, անոր հավատքը հիմնված է գիտության եւ անձնական փորձառության վրա։ Բայց ոչ մեկ ավետարանիչ չի կրնար հավիտենական կյանքի խոստում տալ իր անձնական փորձառության վրա հիմնված, քանի որևէ ավետարանիչ, որ այսօր գաբրի, տակավին հավիտենական կյանքի փորձառությունը չէ ունեցած։ Կասկած չկա, որ ավետարանիչին կորձը ամենեն դժվարն է։ Սակայն ոսը, որ մեզի օգնության կհասնի Աստվածաշունչը եւ մեր հավատքը Աստուծո հանդեպ։ Կան մարդիկ, որ կհավատան, թե Աստված կա, կընդունին Աստուծո գոյությունը, բայց երբ խոսքը դառնա հավիտենական կյանքի մասին, այդ գաղափարը չեն կրնար ընդունել եւ ասի շատ կզարմացն է, քանի ինձի համար Աստված եւ հավիտենականություն նույն իմաստ բառեր են, գրեթե հոմանիշներ են։ Բացատրեմ, թե ինչու։ Այսօր գիտնականներ գրեթե առանց բացառության կընդունին, թե դիեզերքի մեջ գտնվող բոլոր աստղերը, մեջ ելնելով նաև մեր արևը, վերջը պիտի մարին, երբ իրենց ուժանույթի աղբյուրը վերջանա։ Եվ անշուշտ, երբ արևը կմարի, իր շուրջ եղող մոլորակներն ալ իր հետը կբջանան, բայց այսօր մասին մտահոգվելու պետք չունենք ոչ մենք, ոչ ալ մեր զավակները, քանի կհաշվեն, թե 5 բիլիոն տարի ետ պիտի ելնա ասիկա։ Գաղափարը սակայն այն է, թե դիեզերքի մեջ ինչ որ նյութ է շինված է, այսինքն matter, սահմանված կյանք ունի եւ վերջը պիտի բջանա։ Միայն Աստված հավիտենական է, Աստված ապրող էակ է եւ միայն Աստված հավիտենական կյանք կրնա շնորհել, որում որ կփափակի։ Մենք այսօր ազժամուն հոս կգտնվենք եւ մի քանի ժամի հետ կերտանք ուրիշ տեղ, չենք կրնար նույն ադեն երկու տեղ գտնվել, սակայն Աստված ամեն ժամանակ ամեն տեղ է։ Միջոցի եւ ժամանակի օրենքներով կաշկանդված չէ մեզի պես։ Աստված հավիտենական է, իսկ մենք, որ Աստուծո որդիներ ըլլալու գոչված ենք,
արդյոք ինչպես կրնանք բաժին ունենալ հավիտենականության մեջ։ Անգամ եւս բանանք Հովանու ավետարանը, այս անգամ 17-րդ գլուխին սկիզբը, որ Հիսուս գաղութ է եւ գսե. Հայր ժամանակը հասեր է, փառավոր է քու որդիդ, որբեսի քու որդիդ ալ քեզ փառավոր է, ինչպես իրեն իշխանություն դվիր ամեն մարմնի վրա, որ հավիտենական կյանք դա, այն ամենուն զոր իրեն դվիր։ Այս է հավիտենական կյանքը, որ ճանչնան քեզ միմիան ճշմարիտ Աստվածդ ու Հիսուս Քրիստոսը, որ դու ղրգեցիր։ Ես քեզ երկրի վրա փառավորեցի այն կորձը, որ ինձի դվիր լմնցուցի։ Ուրեմն հավիտենական կյանք ժառանգելու համար ոչ պետք է երկար թիմումնակիրներ լեցնենք, ոչ ալ ժամերով շարքի գնանք, ինչպես կգնան immigration-ի օֆիսին առջև, անոնք որ գուզեն վիզա կամ green card առնել։ Միակ բանը, որ պետք է անենք, ճանչնալ Աստված եւ ընդունել Հիսուս Քրիստոսը, որ ինք ղրգեց։ Որքան բարս եւ թյուրուն է, եթե ավետարանին հավատանք։ Ուրիշ որևէ պայման չի գա, կոթա սիստեմ չի գա, ամեն մարդ իրավունք ունի այս ժառանգին։ Աստվածային շնորհքը եւ սերը անսահման են։ Այնպես ինչպես ինք անսահման է եւ բոլորս ալ հրավիրված ենք հավիտենական կյանքի ժառանգորդներ ըլլալու։ Ինչ կնշանակե Աստված ճանչնալ։ Աստված ճանչնալ կնշանակե Աստված սիրել։ Աստված սիրել կնշանակե անոր պատվիրանքները կատարել, ինչպես Հիսուս ասավ, եթե զիս կսիրեք, իմ պատվիրանքներս կկատարեք։ Հարցում մգա, որ մարդիկ հարցուցած են եւ անոր բարձխանը փնտրած շատ տարեր առաջ քրիստոնեության սկզբնական օրերեն, թե փրկությունը, որ մեզ հավիտենական կյանքի պիտի դանի, արդյոք հավատքով է, թե կորձերով։ Մարտին Լութեր, որ ապրած է 15-րդ դարու վերջը եւ 16-րդ դարու սկիզբը, երկար ադեն կխորհրդած էր աստնույթին մասին։ Լութեր Օգոստինյան վանական մներ եւ մի քանի աստվածաբանական վկայականներ ուներ։ Ան երկար ադեն կդարաբեր այն խաղապարով, որ մարդիկ ինչ որ ալնեն, բարի կորձեր կամ նվերներ լա եկեղեցին կամ ուրիշ բարի նպատակներ համար, ադիգա բավարար պիտի չլար, որ իրենք փրկություն ստանային։ Եվ վերջը այն եզրափակության եկավ, թե փրկությունը միայն հավատքով է, եւ թե երբ որ մեկը հավատք ունի, ինքնաբերաբար բարի կորձերն ալ կհաջորդեն անոր։ Ասիկա անշուշտ օրվան կաթոլիկ իշխանության կորձին չեր կար, քանի որ անոնք կքարոզեին, թե անց մգրնա տրամով փրկություն քնել իրեն համար կամ ուրիշի համար, որ արդեն մահացած է։ Կսեին, որ ամիջապես որ լուման կանցանագին հադագը տպնա, նիչեսյալին հոգին կավարանեն տրախտ կբարձրանա։ Եվ աս պատճառով Լութեր եկեղեցին դուրս տրվեցավ եւ որպես արդյունք փողոքական շարժումը սկսավ Եվրոպայի մեջ։ Քիչ վերջ ցեզի պիտի խոսիմ Ամերիկայի հայ ավետարանչական ընկերակցության կորձերուն մասին։ Այն կորձը, որ մեր նախահայրերը սկսան հավատքով ասկե 107 տարիներ առաջ։ Եվ պիտի տեսնեք, թե այս մանանեխի հադիգը որքան ծաղկած եւ մեծած եւ հիմա աշխարհի ամեն կողմը կշարունակե ծառայել Աստծո խոսքը տարածելու։
մանուկներուն եւ երիտասարդներուն ուսում չամփելու, որփին եւ որփեվայրին օգնության հասնելու։ Այս բարի գործերը կարևոր են։ Աշխարհի վրա շատ ցավ եւ դարաբանք կա եւ մեզի գինա մեր գարելին ընել, մեր եղբայրներուն եւ քույրերուն ցավը տետևցնելու, որքան որ կարելի է։ Հիսուս իր 3 տարվա առաքելության ընթացքին միայն քարոզելով եւ սորվեցնելով չկոհացավ։ Անիկա բժշկեց հիվանդները, մահամերձ հիվանդները, նույնիսկ Ղազարոսի բարակային 3 օր քերեզմանի մեջ մնալեն յետք, անոր կյանք բարգեւեց եւ ոտքի հանեց։ Գույրին աչքերը բացվեցան, անդամալույցը քալեց, անոթի ժողովրդին գերագուր հասավ։ Եվ Հիսուսը ցավ ինչպես կարծացին քիչ առաջ, թե դուք պիտի կարողանաք անել այս նույն գործերը, որ Հիսուս ինքը ըրավ, եւ նույնիսկ ավելի մեծ գործեր կրնակ երևակայել։ Եթե հավատք ունիք բայց։ Երբ Հիսուս ջուրին վրայեն գքալեր թեպի նավակը, Պետրոս փորձեց իրեն հետևիլ, բայց շուտով սկսավ անգղմիլ։ Հիսուս բախարագեց ինքը եւ ասավ. ինչպես կլա որ հավատք չունիս։ Հավատքը առանց գործի բարապ է, կամ մեռած է, ինչպես կսե Հակոբոս առաքյալ։ Իսկ առանց հավատքի սկսած գործը չի հաջողվիր։ Թող դերը դա որ մեր բոլոր վարյանները կործածենք բարի կնելով եւ կործենք հավատքով։ Հիսուսին այնք մեր հավատքի առաջնորդին ու գադարողին, որ այն ուրախության համար, որ իր արչև գեցած էր, խաչը հանձնարավ, ամոթը արհամարեց ու Աստուծո աթորին աջ կողմը նստավ։ Ամեն։ Շնորհակալություն դոկտոր Դարակչյան։ Սելավադագիստներ նաև կբացաստրվինք դերոջ սեղանին մասնագից դառնալու։ Դերավիրեմ մեր եղբայրները առջև կան։ Սիրելիներ, մեր դերը մատնված գիշերը վերջին ընթացքը երկբնա աշակերտներուն հետ կսե այսօր էքզիս հիշելու համար։ Հիշել ոչ թե բարձրապես հիշել դեր Հիսուսի գադարած գործը եւ հատկապես հիշել թե իր կյանքը զոհեց, իր կյանքը խաչին վրա ծրավ մեզ մեր յուրաքանչյուրին նոր կյանք, հաղթական կյանք, հավիտենական կյանք շնորհելու համար։ Այս հավատքով կմոտենանք դերոջ սեղանին։ Սեղանը դերոջ կպատկանի։ Եվ հրավերը դերոջ մե է։ Եվ գսե եկեք ինձի բոլոր հոգնած եւ բեռնավորվածներ։ Հոգնած ոչ թե միայն ֆիզիկապես։ Մեր սիրտը, մեր միտքը, մեր հոգին, մեր կյանքը Եվ դերոջ հրավերը բաց է, իզորու է, դակավին այսօր։ Խոնարհին քաղոտքի համար։ Մեր Տերը մեր Աստվածը երախտաբար ենք, շնորհակալ ենք, որ աշխարհ եկար եւ քո կյանքը զոհեցիր։ Եղար ջամփա ճշմարտություն եւ կյանք։ Խոստովանանքով գուքանք։
Ները մակրե սրբե եւ արժանացուր մեզ քո արքայությանդ։ Օգնե մեզի հավատարիմ մնալ քեզի։ Մինչև մեր աչքերը փակենք այս աշխարհին։ Վգայենք, կործենք, ծառայենք քո փառքիդ համար։ Ամեն։ Սեղանը դերոջ սեղանն է եւ գրավիրեմ ցեզ դերոջ սեղանին մասնագից դառնալու։ Բոլորանոնք, որոնք կփափակին մասնակցել դերոջ սեղանին, ապաշխարության սուրբ կյանք ապրելու մտածությամբ գրավիրեմ ցեզ ոտքի։ Մեր դերը մատնված գիշերը հացը գարնե գկոհանա եւ գծելով գսե արեք գերեք ասեի մարմինս որ կգդրվի ցեզի համար այսօր էքզիս հիշելու համար եւ ապա փաժագը գարնե գկոհանա եւ գսե այս նոր ուխտե իմարնով այսրեք զիսիշելու համար աղոթենք մեր Տերը մեր Աստվածը երախտաբար ենք շնորհակալ ենք շնորհ կնես շնորհ կրիր եւ քու շնորհքով հոսենք ով դեռ հավասիկ քու զավակտերդ ապաշխարության սուրբ կյանք ապրելու մտածությամբ քեզի գուքան ները մակրե եւ օգնե հավատարիմ կյանք ապրելու քեզի եւ ոչ թե միայն հավատարմություն քեզի քու խոսքիդ նաեւ վկայության կյանք ապրիլ Փառավորվիր մեծարվիր Տեր Հիսուս Քրիստոսի անունով ամեն
Մեր փրկին Տեր Հիսուս Քրիստոսի մարմինը գոդրված խաչին վրա իմ եւ քու մեղքելու թողության փրկության համար միասնաբար Մեր փրկին Տեր Հիսուս Քրիստոսի արյունը թափված խաչին վրա իմ եւ քու մեղքելու թողության փրկության համար միասնաբար Լորդ սովեցուցած աղոթքը միասնաբար գաղոթենք Զիքոյ արքայություն, զորություն եւ փառք Հավիտյանս, ամեն։ Եվ ինք խաղաղության Աստվածը ձեզ բոլորովին սուրբն է, ու ձեր հոգին, մարմինն ու շունչը անառատ պահվին, մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալու ատենը։ Ու հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստուծո սերը, Սուրբ Հոգին հաղորդությունը, առաջնորդությունը, պաշտպանությունն ու զորությունը, ձեր բոլորին, ձեր ընտանիքներուն, ձեր հարազատներուն հետ լա։ Կացեք խաղաղությամբ ամենագալն Աստված Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի բահե եւ պաշտպանե ձեզ։ Հիմա եւ միշտ Հավիտյանս, ամեն։